Արմավիրի մարզում քննարկվել են պետական աջակցության փողօգտագործողներին ցածր գնով պարարտանյութ, դիզելային վառելիք, նաև սերմացու և սուբսիդավորվող վարկեր տրամադրելու ծրագրերը։ Մարզի պատասխանատուները նշել են, որ անասնագլխականակի աճը հանգեցրել է պատվաստանյութի պակասի։ Նախարար Արաքելյանը հավաստիացրել է, որ անհրաժեշտ քանակության պատվաստանյութը կտրամադրվի։ Փշատավան համայնքում ջայլամաբուծությամբ զբաղվող ֆերմերային տնտեսությունում բուծվում է 400 ջայլամ։ Ընդ որում անցած տարվա վերջին մսամթերքի արտադրություն է սկսել։ Ջայլամի մսից արտադրում են բաստուրմաս ու ջուխ և մատակարարում տեղական սուպերմարկետներին, բայց գործունեությունը ավելի կընդլայնվի։ Ջայլամից ջերկիկ արտադրեն։ Շենիկ համայնքում Սպայկ անկերության հիմնած կերասի ինտենսիվ այգին է, այն հիմնվել է 2016 թվականի աշնանը 30 հեկտար հողատարածքի վրա, ակնկալվում է, որ բերքատվությունը կկազմի հեկտարից մոտ 18-20 տոննա։ Ինտենսիվ այգեգործության պարագայում դու հասնում ես նույն արդյունավետության և ավելի բարձր արդյունավետության 5 տարվա ընթացքում։ Նախարարը նշել է, որ այս տարի մրցակցային դաշտ ստեղծելու նպատակով ազատականացվել է ազոտական պարարտանյութերի շուկան, սակայն նախարարությունը հետևելու է, որպեսզի գների աճ չլինի և գյուղացին այն կարողանա ձեռք բերել 7000 դրամով։ Դիզվառելիքի տրամադրման համար նախարարությունը մրցույթ է հայտարարել, կընտրվի առավել ցածր գին առաջարկած ընկերությունը։ Լիլիթ Ասլանյան, ժամը դրատվական։